իրավունքներ կա էլի։ Հա, հա, լավ։ Հա, պարկասում ոնց արի ինքնասկացվում։ Նորմալ է։ Պապակին դիշում ցավոտան աշխատային։ Առողջություն։ Մենակ մտածի հիմա քո առողջության մասին ցավոտ տանեմ։ Լավ է։ Քանոր գետվենք երևի արդեն առողջացումը արդեն կուղարկենք էլ։ Փորձ ձեզ տարիք ջան։ Առողջն եմ ախտում։ Շնորհակալ ջան։ Ոդի կամ եք շուտ։ Նախ ուզում եմ խոյի շնորհակալություն ես հայտնեմ ձեզ։ Ասեմ, որ երկին գետին խոնարհում են ձեր առաջ ցավերը տանեմ։ Ու խնդրանքս, կենտրոնանում եք ձեր առողջության վրա։ Հիմա կարևորը ձեր առողջությունն է, որ դզվեք ոտի կանգնեք։